Բարձր սիրելի հայրենակիցներ, հույսում եմ առողջ եք բոլորդ եւ ունեք լավ տրամադրություն։ Իհարկե հասկանալի է, որ այս օրերին ամենահրատապ եւ ամենահետաքրքրող թեման կորոնավիրուսն է եւ դրա հետ կապված մեր կողմից ձեռնարկվող առողջապահական եւ տնտեսական միջոցառումները, բայց գիտեք, ես ուղղակի քանի որ նաև ապագայի մասին ենք այսօր շատ խոսում, ես շատ կարևոր եմ համարում այսօր 1-2 արձանագրում անել այն փոփոխությունների վերաբերյալ, որոնք այս կորոնավիրուսային ժամանակահատվածում տեղի են ունեցել Հայաստանի շուրջ, եւ այդ պատճառով վստահ չեմ, որ նկատվել են, ուստի ես ուզում եմ մեզ բոլորիս 10-15 րոպեով շեղել կորոնավիրուսից եւ խոսել Հայաստանի արձանագրած երկու կարևոր հաջողության մասին։ Առաջինը, ուրեմն, Varieties of Democracy Dataset նախաձեռնությունը հրապարակել է համաշխարհային ժողովրդավարության 2020 թվականի զեկույցը, եւ այդ զեկույցում արձանագրում է, որ չնայած աշխարհում ավտորիտարիզմի լրջագույն աճ է տեղի ունենում, Հայաստանը ժողովրդավարացման բարձր ցուցանիշներ է արձանագրել 2019 թվականին։ Հայաստանի, ուրեմն, այսպիսի մի ձևակերպում կա զեկույցի մեջ, Հայաստանի ժողովրդավարական ակտիվիստները այժմ կարող են քաղել իրենց կողմից իրականացված խաղաղ ցույցերի պատուգները, նրանք կարող են տոնել այն փաստը, որ 2019 թվականից գրել են 19 թվականից, երևի նկատի ունենալով խորհրդանական արտահայտությունները, երկիրը կառավարում է ժողովրդավարական գործընթացող ընտրված կառավարությունը, այո, եւ այստեղ շատ կարեւոր է ոչ միայն այս ընդհանուր գնահատականը, այլ կոնկրետությունը, որովհետեւ կան ցուցիչներ, այսինքն այս զեկույցի առանձնահատկությունն այն է, որ ոչ թե ընդհանուր տեքստային գնահատականներ է տրվում ոչ միայն, այլև կոնկրետ ցուցիչներ են նշվում, եւ ժողովրդավարությունը չափվում է կոնկրետ չափանիշներով։ Հիմա տեսնենք, թե ինչ չափանիշներ կան եւ Հայաստանը ինչ է արձանագրել այդ չափանիշներով։ Առաջին կարևոր ցուցիչը հետեւյալն է. ընտրական ժողովրդավարություն։ Հայաստանը 117-րդ տեղից տեղափոխվել է 35-րդ տեղ, արձանագրելով աճ 82 կետով։ Ազատական կոմպոնենտ։ Այս կոմպոնենտով Հայաստանը 125-րդ տեղից տեղափոխվել է 61-րդ տեղ, արձանագրելով աճ 64 կետով։ Իրավահավասարության կոմպոնենտ։ Հայաստանը այս կետով 63-րդ տեղից տեղափոխվել է 40-րդ կետ, արձանագրելով 23 կետով առաջընթաց։ Մասնակցայնության կետով Հայաստանը 105-րդ կետից տեղափոխվել է 52-րդ կետ, արձանագրելով 53 կետի առաջընթաց։ Եվ խորհրդակցական կոմպոնենտով Հայաստանը 113-րդ կետից տեղափոխվել է 31-րդ կետ, արձանագրելով 82 կետով առաջընթաց։ Ուրեմն, ես ուզում եմ հատուկ նշել խորհրդակցական ժողովրդավարության այս վերջին կետի հետ կապված կարևոր բաղադրիչներ են համարվում հիմնավորումը, այսինքն այստեղ, որ 82 կետով առաջընթաց ենք գրանցել, դա խորհրդակցական ժողովրդավարության բաղադրիչներ, այդտեղ էլ իրան ներսում էլ կան ենթաբաղադրիչներ, հիմնավորում, այսինքն կառավարության գործողությունների հանրային հիմնավորումները, թե ինչքանով է կառավարությունը իր գործողությունների համար տալիս բացատրություններ, հանրային շահ, թե ինչքանով են կառավարության գործողությունները համապատասխանում հանրային շահին, հակափաստարկների հարգում, թե ինչքանով է կառավարությունը հարգում հակափաստարկները եւ լսում հակափաստարկները, խորհրդատվությունների շարք, ենթադրվում է, որ թե ինչքանով է կառավարությունը այս խորհրդատվությունների շարքում ներգրավված, եւ մասնակցային հասարակություն, թե ինչքանով է, այսինքն հասարակությունը մասնակցային լինում, եւ այսպես բոլոր
բոլոր կետերը արդեն ունեն իրենց ենթակետերը եւ սա շատ կարեւոր է Հայաստանի միջազգային իմիջի համար, բայց այստեղ կան նաեւ որոշակի գրաֆիկներ եւ ես ուզում եմ ձեզ այդ գրաֆիկների մասին պատմել։ Առաջին կետը կանանց քաղաքական մասնակցություն։ Այս կոմպոնենտով Հայաստանը այստեղ գրաֆիկի մեջ կան մինիմում եւ մաքսիմում գծեր։ Հայաստանը կանանց քաղաքական մասնակցության առումով արդեն հատել է մաքսիմում գիծը, այսինքն համարվում է, որ կանայք քաղաքական շատ լուրջ մասնակցություն ունեն։ Քաղաքացիական ազատությունները նույնպես հատում են մաքսիմում գիծը։ Քաղաքացիական հասարակության մասնակցությունը դեռ չի հատել մաքսիմում գիծը, բայց ահագին մեծ առաջընթաց է արձանագրել։ Հովանավորչություն, հիմա նեգատիվ կոմպոնենտներով, հովանավորչությունը ընդհուպ մոտեցել է մինիմում գծին, այսինքն շատ շուտով մենք կհատենք նաև մինիմում գիծը, գործադիրի կոռումպացվածության մակարդակով մենք նույնպես արդեն շատ մոտենում ենք մինիմում գծին։ Հաջորդ զեկույցը, որը հրապարակվել է, տնտեսական ազատության ցուցիչն է 2020 թվականի, եւ ինչով է կարեւոր, որ այս տարի Հայաստանը տնտեսական ազատության ցուցիչում փոխել է իր կարգավիճակը։ Եթե նախկինում մեր տնտեսությունը համարվում էր չափավոր ազատ, 2020 թվականին Հայաստանի տնտեսությունը գնահատվել է հիմնականում ազատ։ Եվ Հայաստանը առաջընթաց է արձանագրել միանգամից 13-րդ հորիզոնականով և հիմա զբաղեցնում է 34-րդ տեղը աշխարհում, նախկինում 47-րդ տեղից մենք միանգամից 34-րդ տեղն ենք զբաղեցնել բավականին բարձր ցուցիչով։ Ըստ զեկույցի Հայաստանը հաջողություններ է արձանագրել միանգամից 8 ցուցանիշներով. սեփականության իրավունքներ, դատական համակարգի արդյունավետություն, կառավարության բարեվարկություն, հարկային բեռ։ Շատ կարևոր է արձանագրել, որ հետազոտության հեղինակները Հայաստանի առաջընթացը մեծապես կապում են հարկաբյուջետային առողջացման կտրուկ աճի հետ։ Եվրոպա տարածաշրջանում մեր երկիրը 18-րդն է 45-ից։ Հայաստանի ընդհանուր միավորը միջինից 2019 թվականի միավորը միջինից բարձր է թե Եվրոպայում, թե աշխարհում։ Շատ կարևոր է արձանագրել նաև, որ զեկույցը արձանագրում է նաև մեր անելիքները։ Ըստ զեկույցի ավելի մեծ ներդրումներ ներգրավելու և հիմնականում ազատ կատեգորիայում ավելի բարձր հորիզոնականներ գրավելու համար Հայաստանը պետք է մեծապես ուշադրություն դարձնի դատական համակարգի արդյունավետության բարելավման և կառավարման համակարգի բարևարկության վրա։ Այսինքն, սա ցույց է տալիս, որ նաև մեր մտածածը, մեր քաղաքական ուղղությունը միջազգային և ընդհանրապես մեր տնտեսական իրավիճակը բարելավելու առումով նույնպես համապատասխանում է փորձագիտական տրենդին, որ մենք դատական համակարգով պետք է շատ լրջորեն զբաղվենք, և արձանագրում է, որ երկրում դատարանները տուժում են արդյունավետության, անկախության և պրոֆեսիոնալիզմի ցածր մակարդակներից, և դատական համակարգի ամրապնդումը պետք է լինի առաջնահերթություն։ Սա նույնպես կարևոր արձանագրում է, բիզնես սկսելու և պայմանագիր կնքելու գործընթացները արդիականացվել են, էլեկտրաէներգիայի ցանցի միանալու համար անհրաժեշտ ժամկետը կրճատվել է, իսկ փոքր ներդրողների պաշտպանությունն ուժեղացել է։ Առկա է հմուտ աշխատուժ, բայց մասնագիտական աշխատողների պակաս կա։ Սա էլ նույնպես կարևոր արձանագրում է։ Սիրելի հայրենակիցներ, այս զեկույցները ինչի համար են կարևոր, ոչ թե նրա համար, որ ես հիմա հնարավորություն ունեմ ուղիղ եթերում ձեզ դիմելու և պարծենալու ինչ-որ ցուցանիշներով, չնայած եթե պարծենալու բան կա, դա մեր բոլորիս համընդհանուր հավաքական աշխատանքի արդյունքն է։ Շատ կարևոր է հետևյալով, երբ որ մանավանդ այս տնտեսական ճգնաժամից հետո էլ
պետք է մենք շատ լրջորեն տնտեսական փոփոխություններ անենք եւ ներդրումներ ներգրավենք օտար երկրի Հայաստանի Հանրապետություն։ Ուրեմն իմացեք, որ ցանկացած լուրջ օտար երկրի ներդրող, երբ որ մի երկրի հետ տնտեսական գործունեություն ծավալելու թեմա է քննարկում, առաջին գործողությունը, որ անում է, վերցնում այս միջազգային զեկույցները, այս մյուս միջազգային զեկույցները պատկերացում կազմելու համար, թե ինչ երկրի հետ գործ ունի, արժե այդ երկրի հետ գործ ունենալ, թե չէ, ինչ պրոցեսներ են տեղի ունենում այդ երկրում, այդ երկրում ապագա թե կա, թե ապագա չկա, արժե ներդրում անել, թե չարժե ներդրում անել։ Եվ սա չափազանց կարևոր է, որ մենք վերջին 1.5 արդեն 2 տարվա ընթացքում սիստեմատիկ եւ հետեւողական կերպով բոլոր միջազգային զեկույցներում արձանագրում ենք շատ լուրջ առաջընթաց։ Եվ այդ առաջընթացը կարևոր ներդրում է, մեր բոլորիս կարևոր ներդրումն է Հայաստանի ապագայի կառուցման գործում, եւ մենք իհարկե միանշանակ այս ուղղությունը պետք է շարունակենք։ Իհարկե մեր երկրում ամեն ինչ իդեալական չի, ոչ միայն իդեալական չի, բազմաթիվ թերություններ կան, բազմաթիվ խնդիրներ կան, եւ մենք այդ գործունեության ընթացքում գործում ենք, բազմաթիվ վրիպումներ ենք թույլ տալիս սխալներ, բայց դա օրինաչափ եւ բնականոն գործոններ են, կարեւոր է, որ այդ սխալները լինեն ուղղելի եւ այդ սխալների հետևանքները չլինեն անշրջելի եւ անդառնալի, եւ կարեւոր է, որ մենք մեր ժողովրդի եւ հանրության հետ եւ նրա առաջ լինենք ազնիվ, մեր մղումները, մեր նպատակները, մեր գործողությունների շարժառիթները լինեն այնպիսին, ինչպիսին մենք պայմանավորվել ենք, որ պետք է լինեն ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության ընթացքում։ Հույս ունեմ, համոզված եք եւ չեք կասկածում անգամ, որ ամեն ինչ հենց այդպես էլ կա։ Սիրելի հայրենակիցներ, ես ուղղակի շատ կարևոր համարեցի, որ այս մանավանդ այսօրվա պայմաններում այս տեղեկատվությունը ձեզ հետ կիսեմ։ Իհարկե, այս տեղեկատվությունը զեկույցները եղել են մի քանի օր առաջ, ես անկեղծ ասած չեմ էլ հետևել, վստահ չեմ, որ լրատվամիջոցները լուսաբանել են պատշաճ մակարդակով այդ զեկույցները, օբյեկտիվ պատճառներով, որովհետև պարզ է, որ առավել ևս 2-3-4 օր առաջ կորոնավիրուսը շատ ավելի մեծ ուշադրություն էր գրավելում և շատ ավելի կարևոր էր, այսօր էլ է կարևոր, ուղղակի այսպես առավոտ կանուղ ցանկացա մի փոքր ժամանակային միջանցք գտնել և տեղի ունեցած այս նոր զեկույցների, լավ նորությունների, լավ լուրերի մասին տեղյակ պահել ձեզ, որովհետև կարծում եմ, որ մենք այս օրերին առավել ևս բոլորս լավ լուրերի կարիք ունենք, և կրկին ուզում եմ բոլորիցդ ներողություն խնդրել այն սահմանափակումների համար, որ մենք ստիպված ենք մցնել, պարետատուրնը ստիպված էր մցնել, և ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ ամբռնումով եք մոտենում և այսպիսի բարձր կարգապահությամբ պահում եք պարետատան սահմանած կանոնները։ Հույս ունեմ բոլորովս արձանագրում ենք, հասկանում ենք, գիտակցում ենք, որ այդ ամենը արվում է բացառապես մեր բոլորի անվտանգության համար, և այդտեղ բնականաբար ուրիշ շարժառիթ չկա։ Իհարկե տուժում ենք շատերս այս իրավիճակից, և մեր տնտեսական իրավիճակը, մեր քաղաքականությունը նույնպես տուժում է, բայց մեր այսօրվա ամենակարևոր խնդիրը կորոնավիրուսի այս համաճարակը հաղթահարելն է, որից հետո ձեռքերներս քշտած անցնենք մեր նոր ապագայի կառուցմանը, ավելի երջանիկ, ավելի վստահ, ուժեղ և հզոր ապագայի և ներկայի կառուցմանը։ Եվ այսօր կառավարության նիստը տեղի ունենալու 2 ժամից սկսվի կառավարության նիստը, որտեղ քննարկենք 5 հակաճգնաժամային փաթեթները, հետևեք ուղիղ եթերում կառավարության նիստին, այնտեղ ավելի մանրամասն կներկայացվի, թե ինչի մասին է խոսքը և կոնկրետ ինչ թիրախային խմբերի է աջակցելու։ Այսքանը, սիրելի ժողովուրդ, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ, և ձեռքով չեմ բարևում ոչ մեկիդ, և չեմ համբուրում ոչ մեկիդ, որովհետև դա վտանգավոր է կորոնավիրուսի տարածման առումով։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, դուխով։